Կախարդական մի շղթակ երկնքում, աներևույթ, որպես ցավը խոր հոգու, իջնում է նա հուշիկ, որպես իրի գուն, ուղակելով լույս աստղերը մեկ-մեկու. Մեղմ գիշերի գեղագանգուր երազում, այն աստղերը, որպես մոմեր սրբազան, արկարծում են գարոտագին երազում, հավերժաբար իրար կապված և բաժան. Ես ու դու էլ շղթայված ենք իրարում, կարոտավար երազում ենք միշտ իրար հետ, բայց միշտ բաժան և հեռու, աստղերի պես և հարազատ, և օտար։ Խաղաղ գիշերով դու կգաս ինձ մոտ, քնքուշ ձեռներդ ես կհամփուրեմ, կցրեմ կյանքի հուշերը ցավոտ ու հեքիաթային լույսեր կվառեմ, երկար մազերդ կարձակես ազատ, հիվանդ գլուխդ կդնես կրծքիս, կլինես քնքուշ, մոտիկ, հարազատ, անուշ խոսքերով կդյութ ես հոգիս, բայց առ աշխարում կլինենք մենակ, ցավ կյանքի մեռնող լույսերից խապված, գերազենք անհուշ, անվերջ ու անհակ, հեքիաթ աշխարում արխավետ կապված։ Մոռանալ, մոռանալ ամեն ինչ, ամենին մոռանալ, չսիրել, չխորհել, չափսոսալ, հեռանալ, այս տանջող, այս ճնշող ցավի մեջ, գիշերում այս անշող, արդյոք կա իրիկվա մոռացման, մոռացման ոսկե շող, մի վարկյան ամենից հեռանալ, ամենին մոռանալ, խավարում, ցավերում քարանալ, մեն միայն, մոռանալ, մոռանալ ամեն ինչ, ամենին մոռանալ, չսիրել, չտնչալ, չկանչել, իմ մեռած հարսնացուն ամեն օր, երբ խաղաղ երեկոն է փռվում, հայտնվում է անհայտ հեռավոր, իր երկրից ու կրծքիս է փարվում, մեռնելիս նա ասաց, ես կգամ, մեկնելիս նա թողեց մի ավանդ, ու գալիս է որպես ուրվական, պայպայում է իմ սիրտը հիվանդ, համբուրում է շուրթերը իմ ցուրտ, շշնջում է խոսքեր դյութական, ինձ հայտնում է պայծառը մի խորուրդ, ու նորից շշնջում, ես կգամ, երբ մեռնում են ճիչերը շփոթ, աղմկոտ քաղաքի մարդկոցում, լուսերես նա նստում է ինձ մոտ, ու հետս երասում ու լացում, իրար հետ կյանքի երգն ենք լսում, իրար հետ ամեն օր մինչև լույս, թովչական երասներ ենք հյուսում, ու դյութված շշնջում արշալույս. Ինձ չես սիրում, ուրիշին, ուրիշին ես սիրում դու,
Եվ անզոր է ու չինչին, քո դեմ տանջանքն իմ հոգու։ Դու անցնում ես ամեն օր, անցնում ինձ չես նկատում։ Եվ դարձել եմ ես սովոր քամահրանքի տան հատնում։ Քեզ խոնար ամեն անգամ գլուխ եմ տալիս խոնար, բայց ես աղքատ եմ այնքան թշվառ քեզ համար։ Ամենքին ես, իմը չես, ամենքին ես սիրում դու, ահ, ոսկով են գնում քեզ, անհաստ ցնորք իմ հոգու։ Սիրտս ցավում է անցած գնացած օրերիս համար։ Մեկը շշուկով պատմում է կամաց, մեկը իմ հոգին տանջում է համար։ Այդ հուշերի մեջ կա մի քաղցր ցավ, մի թովիչ երազ։ Մեկը իմ սիրտը փշելով անցավ, ու հեգնությունով նայում է վրաս, սակայն չեմ կարող ես նրան ատել, սիրում եմ նրան, իմ կյանքը մի նուրբ մշուշ է պատել, գուրգուրում է ինձ մի լույս հանգրվան, մեկը իմ սիրտը փշելով անցավ, օ, քաղցր արվակ, օշնված եք դուք, սեր, ցնորք ու ցավ, օշնված եք դուք, երկիր, երկ ու կյանք, բուքն է լալիս, հող ուղղություն, մառախուղ է և մշուշ, ով է անվերջ ծեծում, ով է կանչում, այսպես ուշ, ով է շրջում անդադար, ում է կանչում հիմանա, ես հեռու եմ, ես ուտար, ասացեք թող հեռանա, ասացեք թող հեռանա, թող մռոնա ինձ հավետ, անդարձություն է հիմա, չկա դարձի արահետ։ Մեկը կորած շիրմիս մոտ հեկեկում է և երկում, ում լացն է այն, ում ցավոտ երկն է ճերմակ մրգում, իմ շիրիմը հեռավոր և մոռացված և մենակ, ով է ուզում մենավոր, իշտախիցով շարնակ։ Օտար երկրի դաշտերում, ցուրտ գիշերում ձմեռվա, ով է անքուն դեգերում, անվերջ սքում իմ վրա։ Երբ կյանքը սուրբ շերով, գարյունոտ է քո հոգին, հիշիր, որ սուրբ ուշերով շղթայված ես դու մեկին։ Երբ մենք հեռու կլինենք, երբ կանջատվենք առհավետ, հիշիր, որ կա սրբազան հանդիպումի արահետ։ Հիշիր, որ երբ մի անգամ մահին հաղթեց խնդագին, էլ չի կարող մոռանալ, ակնթարթն այն մեր հոգին։ Քո խոսքերը սրբազան չեն խավարիլ խավարում, շուրջը, շուրջը ամեն ինչ, երկե անդարձ քո հեռու, դու կլինես իմ հոգում, դու ամեն տեղ կլինես, որպես քաղցր մի խոգում
և անմարմին, և անտես։ Մեզ ամեն ինչ այս երկրում համայում է և խափում, բայց կա անհաս մի բերկրում, հրաշք անկարծ հանդիպում։ Երբ կլինենք մենք հեռու, անվերադարձ և օտար, հիշիր, որ ինձ մի անգամ հավերժապար, դու գտար։